Կառավարության գործունեության մասին հավաստի տեղեկատվությամբ հրապարակումը վերադառնում է եթեր, բարի երեկո։ Յուրաքանչյուր շաբաթ մենք կշարունակենք ձեզ ներկայացնել գործադիրի ծրագրերը, դրանց արդյունքները և թե ինչ փոփոխություններ են թաքնված տնտեսական բարդաշվարկների հետևում։ Այս թողարկմանը դիտեք։ 6 ամսյա արտակարգ դրությունն անցյալում է կորոնավիրուսային սահմանափակումների և արդյունքների ամփոփումը։ Ինչ սպասել հաջորդող 4 ամիսներին, կարանտինային նոր կանոնների մասին զրույց տաղավարում։ Նոր ուսումնական տարի, նոր պայմաններում, ինչպես կրթվել հեռու մնալով կորոնավիրուսից։ Եվ զբաղվել գիտությամբ, չմտածելով առօրյա հոգսերի մասին, երիտասարդ ասպիրանտներին պետությունն ամսական 150 000 դրամ աշխատավարձ է տալիս։ 6 ամիս տևած արտակարգ դրությունն արդեն 1 օր է ավարտվել, բայց կան սահմանափակումներ, որոնք գործում են նաև այսօր։ Պատասխանատուները վստահեցնում են, վարակակիրների թվի նվազմանը զուգահեռ սահմանափակումներն էլ կնվազեն։ Բնականոն կյանքին վերադառնալու նպատակը միավորում է բոլորին։ Համապետական լոկդաունից մինչև մեղմացումներ կորոնավիրուսային կես տարին ամփոփ։ Հայաստանի Հանրապետության տարածքում արտակարգ դրություն հայտարարելու մասին։ Ու այսպես 6 անգամ Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն էր մարտի 16-ից սեպտեմբերի 11-ը։ Ձևավորվեց պարետատում։ Սկսում ենք հերթական պարետատան հավաքը։ 6 ամսում պարետ Տիգրան Ավինյանը մոտ 280 որոշում մակագրեց։ Մարտի 25-ից երկիրն անցավ համընդհանուր լոկդաունի։ Տնից դուրս գալ միայն խիստ անհրաժեշտության դեպքում՝ պարտադիր տեղաշարժման թերթիկով։ Մեղմացման փուլը սկսվեց մայիսի 4-ից, տեղաշարժման թերթիկն այլևս պարտադիր չէր, իսկ տնտեսական գործունեությունը բազմաթիվ ոլորտներում թույլատրվեց։ Մայիսի 14-ից փակ տարածքներում, իսկ արդեն հունիսի 3-ից նաև հանրային բացվայրերում դիմակ կրելը դարձավ պարտադիր։ Պարտադիր բժշկական դիմակները։ Դիմակ կրելու և կանոնները պահպանելու կարգը ամբողջ հանրապետությունում վերահսկել է ոստիկանությունը։ Խախտման դեպքերով կազմվել է մոտ 110 000 արձանագրություն։ Ավելի քան 80 000 ստուգում և 5300 կասեցում, սրճարանից մինչև գործարան հակահամաճարակային կանոնների պահպանմանն էլ հետևել են տեսչական 6 մարմինները։ Հստակույնս պահպանել պարետի որոշումների պահանջները։ Լայնորեն կիրառվեցին էլեկտրոնային գործիքները, ստեղծվեց կորոնավիրուսի դեմ պայքարի միասնական տեղեկատվական հարթակը։ 118,000 անգամ ներբեռնվել է COVID-19 հավելվածը, իսկ Stay Home-ը տեղադրվել է 11,000 ինքնամեկուսացված քաղաքացիների բջջայինում։ Հեռախոսազանգերի միջոցով կոնտակտավորներին բացահայտող հատուկ համակարգչային ծրագրով վարակագրի հետ շփում ունեցած 1,500-ից ավելի մարդ է հայտնաբերվել, նրանցից մոտ 180-ը վարակված է եղել։ Սրանք այն հիմնական քայլերն են, որոնց միջոցով հնարավոր եղավ զսպել վարակի տարածումը։ Այս 6 ամսվա ընթացքում պետությունը համավարակը կանխելու, դրա հետևանքները չեզոքացնելու համար մի շարք միջոցառումներ է իրականացրել։ Երևանում և մարզերում 14 բժշկական կենտրոն է վերապրոֆիլավորվել, 6-ում բացվել է հատուկ բաժանմունք։ Ձեռք է բերվել և բաշխվել մոտ 190 արհեստական օդափոխության սարք, ինչպես նաև 830 թթվասնի շարժական ապարատ։ Մոլեկուլային կենսաբանության ինստիտուտը կառավարության պատվերով սկսել է COVID-19 ախտորոշման թեստերի արտադրություն։ Աշխարհի տարբեր երկրներից Հայաստանի Հանրապետության մոտ 8000 քաղաքացի է պետության ջանքերով հատուկ չվերթներով տեղափոխվել Հայաստան։ Պարետատան կազմակերպած 4 հատուկ չվերթներով Չինաստանից Հայաստան են տեղափոխվել նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի համար անհրաժեշտ բժշկական պարագաների և սարքավորումների խմբականակներ։ Հայաստանին օգնության ձեռք մեկնեցին նաև դրսից, Ֆրանսիայից մինչև Լիտվա տարբեր երկրներ բժշկական պարագաներ ուղարկեցին և բուժանձնակազմ գործողեցին Հայաստան։ Տուժած ոլորտներն ու դրանց աշխատակիցները, խոցելի խմբերը, գյուղ ոլորտում գործունեություն ծավալողները և այլն, կորոնավիրուսի տնտեսական և սոցիալական հետևանքները չեզոքացնելու համար կառավարությունը աջակցության 24 ծրագիր է իրականացնում։ Ընդհանուր առմամբ սոցիալական աջակցություն է ստացել ավելի քան 1 միլիոն քաղաքացի, տնտեսական աջակցությունից էլ օգտվել է մոտ 70 000 տնտեսվարող։ Շահառուներին հասանելի օժանդակության գումարն այս պահին մոտ 164 միլիարդ դրամ է։ Թեման շարունակենք, ինչ սպասել կարանտինից, արդյոք փոխվում է առողջապահական ծառայությունների մատուցման կարգը, մեղմանում են սահմանափակումները թե ոչ, այժմ կճշտենք առողջապահության նախարարի առաջին տեղակալ Անահիտ Ավանեսյանից, Տիգրան Ավանեսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը, ինչ ասել է կարանտին և ինչ է սա ենթադրում բնակչության համար։
Կարանտինը իրենից ներկայացնում է համաճարակային միջոցառումների մի ամբողջ համալիր, որոնք ենթադրում են բռնկումների, որոշակի վարակների, համաճարակների եւ համավարակների դեպքում պետության եւ քաղաքացիների արձագանքի ծավալները եւ մենք ստեղծեցինք իրավական կարգավորումների մի ողջ դաշտ, որը մեզ հնարություն է տալու առհասարակ բոլոր բռնկումների համաճարակներին ճիշտ համարժեք ուրեմն մոտեցում ցուցաբերելու առումով եւ այդ օրենքով նշված ամնապակող միջոցառումների որոշները կկիրառվեն այս իրավիճակում կովիդի դեմ պայքարի շրջանակներում։ Ինչ սահմանափակումներ կգործեն այս ընթացքում Տիկին Ավանեսյան եւ ամենակարևորը դիմակների մասով, արդյոք դեռ կպահպանվի պահանջը։ Դրանք արդեն իսկ հայտնի են, դրանք վերջին թուլացած սահմանափակող միջոցառումների ծավալն են եւ անդրադառնալով քաղաքացիներին ամենահետաքրքրող մասերին նշեմ, որ անհատական պաշտպանության միջոցները, որոնցից է հանդիսանում նաեւ դիմակը, դեռ այն դեպքերում եւ որը որ ներկայումս այսօր էլ գործում է, դեռ կպահպանվի գործել եւ բացի դրանից մուտքի եւ ելքի ռեժիմները, ուրեմն որոնք որ ներկայումս լինելու են, դրանք հնարավորինս կանխելու են վարակի տարածումը, բայց եւ թույլ են տալու հնարինս բնականոն աշխատանքները եւ կյանքը շարունակել։ Տեսեք, Տիկին Ավանեսյան, արտակարգ դրության դեպքում կար առանձին ինստիտուտ, պարետատուն եւ պարետներ որոշումներ կայացնում, մեղմացնում կամ խստացնում։ Կարանտինի դեպքում օրինակ այս փոփոխությունները ինչպես են կատարվելու։ Կարանտինի մասին որոշումը ընդունում է կառավարությունը եւ դրա փոփոխման, դրա ժամկետից շուտ դադարման կամ ժամկետի երկարացման հետ կապված որոշումները կառավարությունն է սահմանելու։ Այն դեպքերում, երբ որ դեպքը կվերաբերվի միայն մեկ մարզի շրջանակներին, որոշումը կարանտին հայտարարելու կկայացնի մարզպետը առողջապահության նախարարության առաջարկության հիման վրա։ Բայց մեկից ավել մարզեր ներգրավող, ուրեմն համաճարակի գոտում, բռնկման գոտի ներառող կամ սահմանային կետերում կառավարությունը միայն իրավասու կլինի կարանտին սահմանելու։ Այսում խոսենք առողջապահական ծառայությունների տեսանկյունից, օրինակ կորոնավիրուսի բուժումը կամ թեստավորումը կոնտակտավորների դեպքում կշարունակի մնալ անվճար կարանտինի ընթացքում։ Այո, կմնա, կշարունակի այն իրավակարգավորումները եւ այն ծավալը, որը պետությունը իր վրա վերցրել է, կշարունակի կարանտինի իրավիճակում եւս։ Եվ Տիկին Ավանեսյան, խոսենք նաև իրավիճակից, կորոնա թվերի, այսպես ասած, վերջին շրջանի տեմպը թույլ է տալիս ենթադրել, որ դեպի նվազում է գնում, ինչ են ասում, հա, ցուցանիշները առողջապահական տեսանկյունից։ Համադրելով հետազոտության ծավալները եւ հաստատված ամենօրյա դեպքերը, մենք տեսնում ենք, որ բավական նվազման, ուրեմն, տենդենց ենք գրանցում։ Մի կողմից դա շատ ուրախալի է, բայց մյուս կողմից էլ պետք է շատ զգուշորեն մոտենալ դրան, որովհետեւ մենք առաջիկայում ունենք դպրոցների բացման ուրեմն գործընթացը եւ այս տեմպը շարունակելու համար մենք պետք է շարունակենք բոլոր միջոցները, որը որ կառավարությունը կսահմանի դրանց կիրառումը։ Եվ ուսումնասիրելով, վերլուծելով միջազգային փորձը, երկրորդ ալիք կորոնավիրուսի մեր երկրում հնարավոր է կամ կրկնավարակակիրների թվի աճ։ Վերջին երկու ամիսների ընթացքում մի շարք եվրոպական երկրներ, որոնք որ գրանցել էին բավական կտրուկ նվազում թվերի, վերջին շրջանում ունեն աճման միտում, եւ ցավոք սրտի դեռ կորոնավիրուսային իրավիճակը հեռու է վերջնական հանգուցալուծումից եւ մինչեւ անվտանգ որակյալ պատվաստանյութի արկայությունը դեռ առաջիկա ամիսներին ընթացիկ աճի եւ նվազման, ուրեմն, իրավիճակը շարունակելու է մնալ։ Կարելի ասել, որ արտակարգ դրության փոխարինումը կարանտինով չի նշանակում, որ պետք է թույլատրել զգոնությունը, ճիշտ եմ հասկանում։ Զգոնությունը միանշանակ պետք է պահպանել, այլ մենք հասկանում ենք քաղաքացիներին, որ մարդիկ արդեն մի քանի ամիսների ընթացքում այս իրավիճակում են, բայց սա է փաստ է, սա իրավիճակ է։ Ամեն մեկս մեր վրա վերցնելով որոշակի պատասխանատվություն հասնենք նրան, որ ի վերջո վարակը վերանա։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Կորոնավիրուսի թելադրած կանոններով դպրոցում ուսումնական տարին սեպտեմբերի 1-ի փոխարեն կմեկնարկի 14-ից առաջին դասարանցիների, 15-ից էլ մյուսների համար։ Դիմակ, ջերմաչափում, սոցիալական հեռավորության պահպանում, ուղեցույցի համաձայն հակահամաճարակային կանոններին պետք է խստորեն հետևեն բոլորը։ Հեռավար դասերից հետո կրկին դպրոց, նոր ուսումնական տարվա առանձնահատկությունները ռեպորտաժում։ Այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր դպրոցներում են
իրականացնում հակահամաճարակային միջոցառումներ, որպեսի պատշաճ կերպով դիմավորեն նոր ուսումնական տարին։ Ինֆորմացիոն վահանակների միջոցով, հետաքրքիր հումորային ինչու չէ եւ նաեւ իրազեկող զգուշացնող վահանակների միջոցով երեխան շատ բան սովորելով կարգ ու կանոնը պահպանի ու կրթական միջավայրում իրեն անվտանգ զգա ամենակարևորը։ Մուտքը առավոտյան երեխաներին դպրոց սկսվում է նրանից, որ մուտքի մոտ տեսակ գծանշումներ կան։ Երեխաները պարտադիր պիտի պահեն այդ հեռավորությունը։ Երեխան պարտադիր պիտի ջերմաչափվի, որից հետո ձեռքերը անպայման ախտահանի ալկոգելով, որ դրված է մուտքի մոտ բուժքրոջ սեղանին։ Նստարանները դասավորված են համաձայն ուղեցույցի։ Յուրաքանչյուր դասարանում 15-ից 17 աշակերտ պիտի լինի, մեր դասարանները կոմպլեկտավորված են մինչև 35 աշակերտ, հետևաբար երկու խմբի պիտի բաժանվեն։ Կարոտել են դպրոցը, մենք բոլորս էլ կարոտել ենք և ուզում ենք գանք։ Դասերը լինելու է 6 օր, 5 օրվա տեղը դիմակներով և իրարից հեռու նստած։ Դժվար է լինելու, բայց սովորենք։ Մենք նախատեսել ենք այս դասասենյակը որպես մեկու սարան և ինչի ենք դրել նկարը վերևում, որ երեխան թե կուս գալիս է մեկու սարան, չի մանա թե ես իմ ուր է եկել, եկել է հաղթահարելու էլի։ Որևէ գործ, եթե մտածենք սա շատ հեշտ է, այդպես չի լինում։ Որքան սկսում ես այդ աշխատանքների նախապատրաստական փուլը անցնել և պատկերացնում ես, թե ինչպես պիտի իրականացնես այդ պրոցեսը, այնքան նաև նոր մտքեր են գալիս։ Համավարակը չի խանգարելու, որպեսի աշակերտները պատշաճ կրթական միջավայրում օգտվեն կրթության իրենց իրավունքից և ստանան հիմնարար կրթություն։ Դպրոցներում և բուհերում հակահամաճարակային կանոնների մասին այժմ առավել մանրամասն կզրուցենք կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայի Քարությունյանի հետ։ Բարևձեզ, պարոն նախարար, շնորհակալ ենք հարցազրույցի այս հնարավորության համար։ Որ փուլում են հիմա դպրոցները, արդյոք արդեն պատրաստ են ընդունել աշակերտներին։ Մենք իրականում մեծ դժվարությամբ ենք նաև այս որոշումը կայացրել և որոշումը կայացրել ենք այն բանից հետո, երբ համաճարակային վիճակը բարելավել է երկրում և մենք հնարավորություն ունենք դպրոցները բացելու, այդ դպրոցները նախապատրաստվում են, ինչպես դուք նշեցիք, դպրոցներում ուրեմն լինել է ջերմաչափում, տարածությունների պահպանում, դասացուցակների փոփոխություն, որպեսզի դասարաններում 20-ից ավել աշակերտ չլինի, օդափոխություններ, նաև այլ միջոցառումներ են իրականացվելու, լինել են պատասխանատուներ, որոնք կհետևեն հետ կանոնը ինչպես են պահպանվում։ Պարոն Հարությունյան, ուղեցույցը բավականին լայն արձագանք գտավ հասարակության շրջանում և ոչ միանշանակ, կային արդյոք այլ ելքեր, որոնք քննարկվել են, թե սա ամենաօպտիմալ տարբերակն է նման խստացումներով դպրոց գնալ։ Եթե խոսքը վերաբերում է առողջապահական կանոններին, ապա միանշանակ է, որ դրանք բխում են այն իրավիճակից, որոնք կան, և մենք առողջապահության նախարարությունից ստացանք այդ կանոնները, որ տվյալ համաճարակային իրավիճակում այդ կանոնները պետք է պահվեն։ Եվ որքանով որակով մենք դա անենք, այնքան շուտ կձերբազատվենք այդ կանոններից։ Հասկանալի է, պարոն Հարությունյան, կա երկրորդ վատատեսական սցենարը, որ եթե բռնկում լինի, կրկին անցում կկատարվի հեռավար ուսուցման։ Այս 6 ամիսների ընթացքում արդյոք նախարարությունը արեց քայլեր, որ հեռավար ուսուցումն առավել արդյունավետ դառնա։ Հեռավար ուսուցման համակարգի լավագույն փորձարկումը նախորդ տարվա վերջներ, ուսումնական տարվա վերջներ, երբ մի քանի ամիսների ընթացքում մեր ուսուցիչները, մեր աշակերտները ստեղության տիրապետեցին այդ գործիքներին, և որոշ փոքր բաղադրիչ նաև այս տարի կա հեռավար ուսուցման առանձին դասընթացների կամ առանձին աշակերտների դեպքում, որոնք հնարավորություն չունեն տարբեր պատճառներով հաճախելու դպրոց, բայց մեր ջանքերը ուղղված են նրան, որ մենք այդ համակարգին չվերադառնանք, այնուամենայնիվ, եթե դա կլինի, մենք պատրաստ ենք դրան։
մենք ունենք ուսուցիչների, աշակերտների, ծնողների աջակցության կարիքը, որ պատշաճ կերպով պահենք կանոնները և դպրոցում իրականացնենք բոլոր այն գործընթացները, որոնք վերաբերում են կրթությանը։ Եվ մասամբ ուսումնական տարին սկսվել է նաև բուհերում առաջին կուրսեցիների համար։ Ինչ իրավիճակ է, արդյոք հնարավոր է համաճարակի օրերին բարձրագույն կրթության պրոցեսը շարունակել։ Բուհերը առաջին կուրսերում են դասերը սկսել և սա որոշում էր, որը միտված է նրան, որ ա ուսանողները նոր են առաջին կուրսում և պետք է ընտելանան այդ իրավիճակին, և երկրորդը ավելի փոքր թվով ուսանողների դեպքում բուհերը իրենք կազմակերպչական խնդիրներից խուսափելու և բոլոր այդ կանոնները փորձարկելու համար հնարավորություն են ստանում։ Առանձին դեպքերում ունենք, որ ջերմաչափման ժամանակ հայտնաբերել բարձր ջերմությամբ ուսանողներ, հետո նաև COVID-ը հայտնաբերվել, գոնե մեկ դեպք այդպիսին կա, բայց սա նշանակում է, որ բուհերը աչալուրջ են, պատշաճ կերպով իրականացնում են ջերմաչափումները, մուտքի ժամանակ և վաղ հայտնաբերում են COVID-ով վարակվածներ, ինչ թույլ է տալիս, որ բուհում այն տարածում չգտնի։ Եվ պարոն հարություն, հաշվառնելով հանրության դրամադրությունը, վերջին ամիսների փորձը ինչ սպասելիքներ ունեք նոր ուսումնական տարվան ընթառաջ, արդյոք հնարավոր կլինի կանոնները պահպանելով առաջ գնալ։ Մենք կարող ենք առավելագույն ակրթության իրավունքը ապահովելու համար, շարունակականությունն ու անընդհատությունը ապահովելու համար, որովհետև մենք ինքներս գիտակցում ենք, որ և համաշխարհային վերլուծություններն են ցույց տալիս, որ այնուամենայնիվ COVID-ը ոչ դրական ազդեցություն է ունենում կրթական գործընթացի վրա, և որքան շատ են այսպես ընդհատումները կրթական գործընթացում, ապա հետագա պրոցեսների վրա դա բացասական ազդեցություն է ունենում։ Հիմա մեր գերնպատակն է և առաջնահերթությունն է, որպեսզի մենք այդ ընդհատումները չունենանք։ Շատ բարի, շնորհակալություն հարցերին։ Կրթության մասին ևս մեկ թեմա, այս անգամ հետբուհական։ Ասպիրանտները ամսական 150 000 դրամ վարձատրություն, տարեկան էլ 800 000 դրամ են ստանում հետազոտությունների համար։ Պետական աջակցության ծրագիրն այս տարի բարեփոխվել է։ Գիտական ղեկավարի տարեկան վարձատրությունը հասել է 600 000 դրամի։ Այսպիսով կառավարությունը խրախուսում է ժամանակն ու ջանքերը կենտրոնացնել գիտական ուսումնասիրությունների վրա, չմտածելով եկամտի մասին։ Աջակցությունից այս ուստարում 11 ասպիրանտ է օգտվում։ Բնական և տեխնատիկ ռադիոնուկլիդների միգրացիայի առանձնահատկությունները արագացի լեռնազանգվածում։ Նոնա Մովսիսյանի ատենախոսության թեման է, պարզ լեզվով ասած, ապագա գիտնական ուսումնասիրում է արագացի տարածքի ճառագայթման մակարդակը։ Հեռակա երկրորդ կուրսի ասպիրանտը հասցրել է 5 հոդված տպագրել, հերթահասել է դաշտային աշխատանքներին։ Իրականացնենք միջավայրի տարբեր բաղադրիչների նմուշարում, հողի նմուշարում, նաև անհրաժեշտ են մամուռների նմուշներ, մթնոլորտային չորնստությունների նմուշարում ամիսը 1 անգամ։ Ծախսատար այս գործը հնարավոր կդառնա ասպիրանտների և երիտասարդ հայցորդների հետազոտությունների աջակցության ծրագրով։ Նոնան մեկն է այն 11 հետազոտողներից, որը գիտության կոմիտեի դրամաշնորն է ստացել։ Շահառու ասպիրանտներն այս տարվանից ամսական 150 000 դրամ վարձատրություն են ստանում նախկին 100 000-ի փոխարեն, ևս 800 000 դրամ էլ տարեկան գիտական հետազոտությունների համար։ Որոշակյորեն դրական ֆինանսական վիճակում հայտնվում ասպիրանտը, քանի որ ծրագիրը 3 տարվա տևողություն ունի, ինքը մինչև ասպիրանտական ուսուցման ավարտը ունենա բավականաչափ նորմալ ֆինանսական վիճակ։ Այս տարվա նորույթներից է նաև աջակցության շարունակականությունը։ Յուրաքանչյուր ուստարվա ավարտին անհրաժեշտ ցուցանիշները գրանցելուց հետո ֆինանսավորումը ևս 12 ամիս կպահպանվի։ Աջակցության ծրագրին կարող են մասնակցել առկա ուսուցմամբ բոլոր մասնագիտություններով ասպիրանտները, հայցորդի դեպքում միայն բնական գիտությունների, ճարտարագիտության, բժշկության ու գյուղատնտեսության ոլորտում հետազոտություն կատարողները։ Դիմում են կոմիտե առցանց համակարգի միջոցով, դրանից հետո եթե տեխնիկականին արդեն բավարարել են, տեխնիկական պայմաններին անցնում է մասնագիտական, փորձագիտական հանձնաժողովի փուլ։ Ռեյտինգային ցանկ է ստեղծվում, ըստ այդ ցանկի ու ըստ առկա ֆինանսական միջոցների իրաշխարում են որոշակի այդեր ֆինանսավորման։ Ասպիրանտների և երիտասարդ հայցորդների հետազոտությունների աջակցության ծրագիրը ֆինանսավորում է նաև ուսանողի գիտական ղեկավարին՝ տարեկան 600 000 դրամ։ Դասախոսի բյուջեն մեծ չէ, բայց ծրագրից օգտվող պրոֆեսոր Սահարյանի կարծիքով այս դեպքում կարևորը երիտասարդ մասնագետին խրախուսելն է։ Հիմնականը երիտասարդի օժանդակությունն է, դա քիչ աշխատավարձ չի, որովհետև բացի դրանից մենք ասպիրանտին նաև գիտական թեմաների մեջ էլ ենք ընդգրկում, այնպես որ ասենք ասպիրանտը կարող է ամսական 300 000 աշխատավարձ, դա վատ չի։
Ապագա գիտնականներին այս ծրագիրը նաև գործուղումների մեկնելու դրսի փորձին ծանոթանալու հնարավորություն է տալիս պրոֆեսոր Սահարյանն իր ասպիրանտի հետ Իտալիայի միջուկային հետազոտությունների կենտրոնը մեկնելու, իսկ ռադիոէկոլոգ Նոնան Լոնդոն մեկնելու փոխարեն որոշել է առցանց մասնակցել դասընթացներին։ Իդեպ աջակցության ծրագրից բացի այս սեպտեմբերից ավելի քան 50%-ով բարձրացել է բոլոր ասպիրանտների կրթաթոշակը, հասնելով ամսական մինչև 65,000 դրամի։ Այս թողարկման համար այսքանն էինք առանձնացրել, շարունակեք հետևել հակահամաճարակային կանոններին, առողջ եղեք, հրապարակում կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։